Վահագնի համայնքը շարունակում է մնալ ուշադրության կենտրոնում, հիմա էլ Գաղյանների տունն են այրել։ Ոստիկանները փորձում են պարզել, թե այսօրվա դեպքը ինչ կապ ունի մոտ 20 տարի առաջ տեղի ունեցած սպանությունների կամ օրեր առաջ տեղի ունեցած սպանության հետ։ Տեղի ունեցել հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի այս տարվա առաջին նիստը, որոնք են եղել օրակարգային հարցերը։ Հերթական վթարային շենքերի խնդիրներն արձանագրել է մեր տեսախցիկը, որոնք են հիմնախնդիրներն ու դրանց լուծման ուղիները։ Ստեփանավանում ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից հատկացված ծննդամթերքի բաշխումը կիրակի կդադարեցվի և կշարունակվի երկու շաբթի առավոտյան ժամը 10-ից։ ՀՀԿ-ի երիտասարդները վարելափայտով օգնել են Վանաձորում բնակվող երկու անապահով ընտանիքի, որոնցից մեկի տղամարդը հաշմանդամություն ունի, իսկ մյուսի դստեր ոտքերը ցրտահարվել էին։ Առաջին անգամ անվաչում ուշքներով ժողու մարզ կենտրոնում, վարագիչ ադրենալին ու բարձր տրամադրություն։ Մարզայինը շարունակում է իր եթերային ընթացքը, իսկ ես ողջունում եմ մոլորակի տաղավարից, բարև ձեզ։ Վահագնի համայնքը շարունակում է մնալ ուշադրության կենտրոնում, հիմա էլ Գաղյանների տունն են այրել։ Ոստիկանները փորձում են պարզել, թե այսօրվա դեպքը ինչ կապ ունի մոտ 20 տարի առաջ տեղի ունեցած սպանությունների կամ օրեր առաջ տեղի ունեցած սպանության հետ։ Այրվածանը հայտնաբերվել է զինամթերք։ Դեպքի բոլոր հնարավոր մանրամասները փորձել է պարզել Սարգիս Քոփուրյանը։ Յորկեքի բանի կողմից։ Իսկ թվաց թե նրանց հայացքից, ոչ թե իրանց, հա։ Առաջ տպանությունը տենց թվացնեց, հետո որ սեց կարակի լեզվակ բերելած, այդ ժամանակ պանարի իրանց վարորդին զանգեցի։ Այրվել է երկարկանի տան երկրորդ հարկի մի հատվածն իր գույքով, քնչական կոմիտեի հաղորդագրությունից պարզ է դառնում, որ տունը միտումնավոր հրկի զել են։ Մոխրացած ննջասենյակներից մեկում քննիչները հայտնաբերել են կես լիտր տարողությամբ ապակյա շշով, բենզինի հոտով հեղուկ, քարի կտորներ, որոնցով ջարդել են ննջարանի պատուհանները, իսկ առաջին հարկի պատի տակ կտորով փաթաթված փայտի կտորներ։ Տան երկրորդ հարկի միջանցքում նաև զինամթերք է հայտնաբերվել։ Քնիչը փակեց, դուռը փակել են, կլոմբել են, պատվանները փակել են, հա, դեպքի վայրի պահպանությունը իրականացվում։ Տանտերը հետախուզման մեջ գտնվող Արմեն Կախյանն է, նրան կասկածում են փետրվարի 22-ին Վահագնի գյուղի բնակիչ Նվեր Քոչինյանի սպանության գործով։ Ընտանիքներ կա, որ բացարձակապես ոչինչի ստեղյակ չեն, այսօր ահաբեկված վիճակով կամ երեխային են տանելու հարցաքննելու կամ ամուսնուն։ Ընդհանրապես մի քանի օր առաջ տեղի ունեցած սպանությունն ու հիմնական կասկածյալի տան հրդեհումը գյուղացիները պատահական չեն համարում, բայց նաև խուսափում են եզրակացություններից։ Նրանք հոգեպես շատ ծանր վիճակի մեջ են, Նվերի ծնողները, ի վիճակի չեն ոչ մի այդպիսի արարք կատարելու, չեմ կարող ասեմ, ով կարող է լինել, չգիտեմ, երեխան անչափահաս։ Իրանք շատ մտերիմ ընկերները էին, թե իրանց մեջ ինչ անցել է, չեմ կարող ասեմ։ Վահագնի գյուղում Կախյանների մասին սկսեցին խոսել 2000 թվականին, երբ դաժանաբար սպանվեցին ընտանիքի 7 անդամները, կանայք ու երեխաներ։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Տեղի ունեցել հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի այս տարվա առաջին նիստը։ Մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Հաշմանդամություն ունեցող անձանց շրջանում 2015 թվականի ընթացքում կատարված աշխատանքները ներկայացրեց հանձնաժողովի քարտուղար, Լոռու մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության սոցիալական ապահովության բաժնի պետ Վալերի Ջաղինյանը։ Ջաղինյանն անդրադարձավ նախորդ տարի սոցիալական ոլորտում մասնավորապես հաշմանդամություն ունեցող անձանց շրջանում իրականացված աշխատանքներին, կարևորելով հատկապես մարզում գործող մի շարք հասարակական կազմակերպությունների կողմից իրականացված ծրագրերը։ Հանձնաժողովի քարտուղարը խոսեց նաև հաշմանդամություն ունեցող անձանց մարզական հաջողություններից։ Ջաղինյանը տեղեկացրեց նաև, որ 2016-ը Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից հաշմանդամություն ունեցող անձանց համար հրճակվել է հավասար հնարավորությունների տարի, որի շրջանակներում նախարարության կողմից ծրագրվել են մի շարք միջոցառումներ։ Աշխատանքներում ներգրավվել է նաև քաղաքաշինության նախարարությունը։ Լոռու մարզում կեցաշրջանում 51920 մարդ հաշմանդամություն են 18883-ը, որից առաջին խումբ 832-ը, երկրորդ խումբ 1137-ը, երրորդ խումբի 1178-ը մանկուց հաշմանդամություն են 736 երեխա, ծնողազուրկ են 2365 երեխա։ Իդեպ ասեմ, որ ամեն տարի մենք ուրեմն հունվարին հաշվետվությունը նախորդ տարվա ներկայացնում ենք սոցիալ նախարարություն, 2014
հաշվետությունը ժամանակ ժամկետը ներկայացնենք, նույնը 16 թվականին ներկայացնենք, արդեն 15 թվականին։ Ջաղինյանը հանձնաժողովի հաստատմանը ներկայացրեց հաշմանդամություն ունեցող անձան սոցիալական պաշտպանության 2016 թվականի լոռու մարզային ծրագրի նախագիծը, որն էլ հաստատվեց միաձայն։ Նիստի ավարտին հնչեցին նաև առաջարկներ։ Առաջարկվեց, որպեսզի հանձնաժողովի հաջորդ նիստին մարզի տարածաշրջանային կենտրոնները ներկայացնեն հավասար հնարավորությունների տարվա շրջանակներում իրականացվելիք աշխատանքները, ինչը հավանության արժանացավ հանձնաժողովի և փոխմարզպետի կողմից։ Նիստն ավարտվեց հայտարարություններով։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք անդրադառնալ վթարային շենքերի խնդիրներին։ Մի դեպքում վիճակն այնքան սոսկալի է, որ բնակիչներն անգամ տնակներ տեղափոխվելու են պատրաստ, մյուս դեպքում համախմբվում են ու շատ թե քիչ միջոցներ ներդնելով փորձում խնդիրներին անձամբ լուծում տալ։ Առաջարկվող տեսանյութը Շինարարների փողոցի վթարայինների մասին է։ 1972-ին շահագործման հանձնված Շինարարների փողոց թիվ 7 շենքը Վանաձորի 84 վթարայիններից մեկն է։ Քաղաքապետարանի տրամադրած տեղեկատվության համաձայն այն ունի վթարայինության 3-րդ միջին աստիճան։ Թեև արտաքուշ շենքի պատերից մի քանի քարբացակայում է, սակայն լուրջ խնդիրներ այստեղ չկան։ Համենայն դեպս բնակիչները չցանկացան դրանց մասին բարձրաձայնել։ Նույն փողոցի թիվ 15 շենքում խնդիրների տարբերություն նախորդի շատ կան։ Այս շենքը ևս վթարայինության նույն կարգն ունի։ Բնակիչներից ոմանք իրենց միջոցներով նորոգել են իրենց տարածքը, իսկ նրանք, ովքեր հնարավորություն ունեն, շարունակում են լուրում մուշտանել իրենց բեռը։ Ամիսներ առաջ 4-րդ հարկի բնակչուհիներից մեկի ահազանգով նկարահանումներ էին իրականացրել վերին հարկերում։ Այստեղ տեսարանը ավելի քան զարհուրելի էր։ Անձրևներից ու ձնից խարխլված տանիքի տակ 5-րդ հարկում տարաների ու պոլիեթիլենե դոբրակների տակ կոտրտված սալեր էին։ Այն ժամանակ, երբ դրանք պետք է առաստաղը պահեին, մյուսներն էլ պատերը։ Ի վերջո հատակին շարած հնամաշ հագուստն էլ կաթոցքներից, կամ ավելի ճիշտ կլինի ասել, հեղեղներից չեն փրկում ներքևի հարկերի բնակիչներին։ Այստեղ նաև կոյուղագծերն էին վթարված։ Իրավիճակը չի փոխվել, ուստի 5-րդ հարկի տները մեծ մասամբ բնակեցված չեն։ Բնակիչները, սակայն, վախենում են իրենց խնդիրների մասին բարձրաձայնել, ասում են, թե իբր լավ պայմաններում ենք ապրում, դրանից էլ կզրկվենք։ Իսկ ինչպես պետք է համապատասխան կառույցներն իմանան և արձագանքեն, եթե համարձակ չեք բարձրաձայնում։ Ի վերջո, ձեր խնդիրների մասին է խոսվում, հարգելի հեռուստադիտողներ։ Շինարարների փողոցի 17 շենքում խնդիրներ ևս կան, հիմնականը տանիքի նորոգման հարցն է։ Շքամուտքերի բարեկարգման կարիքը, ջրհորդանների հնամաշ վիճակն էլ իր հետքն է թողնում առաջինից 3-րդ հարկերի բնակարանների պատերի վրա։ Վերջերս կոսմետիկ նորոգում իրականացրած տան պատերն արդեն բորբոսնում էին։ Հիմնականում, որ վերցնենք, ընդ տանիք չկա, մի երկու հոգի իրենց ուժերով ժեշտից թիթեղից արել են, բայց մի փոքր մասա դա։ Տանիքի մի կողմ իջել արդեն, թեթևակի համարի 7-8 սանտ իջել է դեպի այն կողմի վրա։ Եթե համեմատական տանելու լինենք վթարայինության նույն 3-րդ կարգի շենքերի հետ, կնկատենք, որ այստեղ խնդիրների թիվն այնքան էլ շատ չէ։ Դրա պատճառը բնակիչների համախմբվածությունն է։ Խնդիրները լուծում են միասին ու այլևս հույսը չեն դնում համատիրության վրա։ Մեկ տարի առաջ մեկ խոսքի գալով դուրս եկան համատիրության կազմից և որոշեցին իրենց խնդիրներին անձամբ լուծում տալ։ Գնացել ենք, դիմել ենք, ասել են՝ վաղը կգանք, մյուս օրը կգանք։ Հիմնական բան չի լուծվի։ Տանիքում կարող է պատահի, ասենք, 1000-ից 1 մի 2 շիֆեր տեղադրել են։ Էդ էլ ասենք, շուտվա բան են պատմում, ասենք մի 10-15 տարի առաջվա բան էլի։ Դե մեկ էլ, որ մեր տանիքը շատ չափից դուրս լավ չի, ստիպված դուրս եկանք համատիրի բան, մեր համար առանձին համատիրություն ենք ստեղծի, հունիսի մեկից, ու լավ է, փառք Աստծո։ Այս ամռան համար շատ ծրագրեր են նախատեսել, սակայն մինչ օրս հասցրել են մասամբ բարեկարգել շենքի բակն ու խաղահրապարակը։ Լրացուցիչ օգնություն իհարկե չէր խանգարի, նշում են։ Խնդիրներից առանց լուծման է մնացել աղբարկղերի հարցը։ 3 աղբարկղերից 2-ը բարվոք վիճակում է, իսկ 3-րդի պատերը չկան։ Ստացվում է եղած թե չեղած, միևնույնն է։ Աղբահանության ընթացքից շատ չեն բողոքում, խնդրում են միայն փոխարինել աղբարկղը։ Մեր շենք ամենամաքուր շենքերից է, եթե ձեզ ասեմ, որ ամառը մարդը ծմերն էր, մենք ոչ բավարար ձուն չենք ունենում։ Միշտ մաքուր, համախմբված շենք է։ Այդ արկղի համար քանի անգամ դիմել ենք, մասիսնել ասի, չեն բերում 3-րդ արկղ դնել, որ 3 հատ դնել, որ աղբը չթափի։ Սենց ասած արկղը կա, կողքերը չկա։ Հերմինե Յավրյան, Արայն Ավակյան, Մոլորակ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակից տեղեկացնում են, որ Ստեփանավանում սննդամթերքի բաշխումը կիրակի կդադարեցվի և կշարունակվի 2 շաբթի առավոտյան ժամը 10-ից։ Բոլոր նրանք, ովքեր չեն հասցրել ստանալ հասանելիք օգնությունը, կարող են 2 շաբթի և հաջորդ օրերին այցելել Ստեփանավանի սոցիալական ծառայության եկից երաժշտական դպրոց։ 32-րդ ընտրատարածքի այլ համայնքներում օգնության բաշխման ժամանակացույցի մասին Ֆորտունան լրացուցիչ կտեղեկացնի։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք դիտել 911-ի օրագիրը։ Օրվա արտակարգ դեպքերի մասին ճգնաժամային կառավարման կենտրոնից հաղորդում է իմ գործընկեր Անի Հարությունյանը։
Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ ահազանգերի մասին կխոսենք 911 օպերատոր Արուս Քոչարյանի հետ։ Ուրեմն այսօրվա ընթացքում մեզ մոտ ստացվել է մոտ 150 հեռախոսազանգ, ինչ վերաբերում է գրանցված արտակարգ դեպքերին եւ պատահարներին, ապա նշեմ, որ առավոտյան ստացվել է մեկ հրդեհի կանչ Վահագնի գյուղի տներից մեկում, հրդեհը բռնկվել է երկհարկանի տան նախասրահում, այրվել է կենցաղային գույքը ամբողջությամբ։ Իսկ այս պահին ունենք եւս մեկ հրդեհի կաճ արդեն Ստեփանավան քաղաքում, կամրջին հարակից զորակիտի կիրճում, այրվում է խոտածածկ տարած դեպքը դեռևս ընթացքի մեջ է։ Եվ իսկ ինչ կասեք սպասվելիք եղանակի մասին, դեռ կհասնենք վայելել տակ եւ ջերմ եղանակը։ Եղանակային կանխատեսումների մասին նշեմ, որ ըստ օթրեվութաբանական կանանից հաղորդված տվյալների վաղը սպասվում է առանձին շրջաններում տեղումներ, իսկ փետրվարի 20-ից մինչև մարտի 3-ը սպասվում է առանձ տեղումների եղանակ, ջերմաստիճանը համապատասխանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Շնորհակալություն 911 օրագրի համար այսօր այսքանը։ ՀՀԿ-ական երիտասարդները վառելափայտով օգնել են Վանաձորում բնակվող երկու անապահով ընտանիքի, նրանցից մեկում տղամարդը հաշմանդամություն ունի, իսկ մյուսի դստեր ոտքերը ցրտահարվել էին։ Լենինգրադյան այս տնակում Վանաձորի տնակային ավաններից մեկում եղբոր հետ տատիկի խնամքի տակ գտնվող 4-ամյա Միլենայի ոտքերը վերջերս ցրտահարվել էին։ Բժիշկներն ախտորոշել են 1-2 աստիճանի ցրտահարություն։ Միլենայի փոխարեն եղբայրակ եղամն է դիմավորում հյուրերին, ասում է քույրիկը տատիկի տանն է։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտթևի նախաձեռնությամբ սոցիալական աջակցություն ցուցաբերվեց ընտանիքին։ Առելափայտի տեսքով ընտանիքն ապրում է սոցիալապես ծանր ու անապահով պայմաններում, ապրելակերպի եւ տակածման միակ միջոցը տատիկի հավաքած ցախն է։ Կարելի ասել վառելափայտը նրանց համար, այս երկու ընտանիքների համար ավելի շատ ոչ միայն վառելիք որպես տակացման հա միջոց, նաև հանդիսանում է նրանց ապրելակերպի մի մասը, քանի որ վառելափայտը նրանք օգտագործում են նաև սնունդ պատրաստելուց և մնացած կենցաղային այլ խնդիրներ լուծելու համար։ Երիտասարդները սոցիալական օգնություն տրամադրեցին նաև Արամ Թումանյանին, ով 15 տարի հաշմանդամության կարգ ունի և տեղաշարժվում է Սայլյակի օգնությամբ։ Ընտանիքի միակ խնամատարը կինն է, ապրուստի միակ միջոցն էլ հաշմանդամության թոշակը։ Մեզ համար սա շատ մեծ օգնություն էր։ Ես իր հետ գնում եմ այգուց, ասենք ջախեր բանը, տենց հավաքում եմ, բերում եմ, օրվա վառելու հանում եմ։ Էս էլ որ իմացակա, շատ ուրախություն էր սա մեզ համար։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդական թևի ներկայացուցիչները նշում են, որ նմանատիպ սոցիալական ծրագրերը շարունակական են լինելու, իրենք էլ փորձելու են սա տարք կանգնել օգնության կարիք ունեցողներին։ Անահիտ Կարապետյան, Արեն Աղավալյան, Մոլորակ։ Մարզ կենտրոնում առաջին անգամ վայելել են անվաչում մուշկավարների կազմակերպած շոուն, ադրենալինի հսկա չափաբաժին Վաչե Մատինյանի տեսանյութում։ Նախորդին Վանաձորում առաջին անգամ տեղի ունեցավ անվաչմուշկներով շոու։ Երիտասարդ անվաչմուշկավարները իրենց հմտությունները ցուցադրեցին վանաձորցիներին։ Շոուն իրագործվել էր Վանաձորի քաղաքապետարանի ու GG-ի աջակցությամբ, խումբը արդեն երկար ժամանակ է ինձ զբաղվում է անվաչմուշկներով, խմբի անդամները արդեն հասցրել են իրենց էքստրեմալ ունակությունները ցուցադրել Երևանում, իսկ վանաձորցիների տատին հանձնեցին իրենց ամենահաջողված ու վտանգավոր հնարքները, սակայն վնասվածքներից խուսափել չհաջողվեց։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այս թողարկման համար առանձնացրել էինք այսքանը։ Ես ձեզ հաճելի հանգստյան կիրակի եմ մաղթում, ցտեսություն։